Վերջին զանգի գլխավոր հերոսուհին մեկնում է Հայաստանից։ Դերասանուհի Ռոզա Դավթյանը լքում է հայրենիքը։ Սա այն վերնագրերն են, որն այսօր լայն տարածում է գտել սոցիալական ցանցում։ Բայց չշտապեք անել եզրակացություններ, այլ հասկանանք, թե ինչ իրականություն է թաքնված դրա հետևում։ Վերջին զանգ սերիալի գլխավոր հերոսները Անգելինան և Հենրին ապրում են իրենց կյանքի ամենաբարդ շրջանը։ Երկուսն էլ հոգեպես լիովին կոտրված են, խճճված ճակատագրով, առանց միմյանց սիրելու ազատության։ Ինչքան էլ նրանց շուրջ բոլորը որոշումներ են կայացնում կամ խանգարում նրանց երջանկությանը, Հենրիի ընտանիքն անհանգիստ է Հենրիի համար, իսկ Անգելինայի ամենամոտ մարդիկ՝ Անգելինայի համար։ Նրանց ճակատագրերը էկրանին կերտող դերասաններն իրենց խաղով հուզում են հազարավոր հեռուստադիտողների, բայց իրական կյանքում ամեն բան այլ է։ Անգելինայի կերպարը մարմնավորող դերասանուհի Ռոզա Դավթյանը և Հենրիի դերակատար Լևոն Մկրտչյանը վերջերս կյանքի նոր փուլ են սկսել՝ ամուսնանալով։ Լևոն Մկրտչյանը բոլորովին վերջերս է վերադարձել իր հարսանեկան ճամփորդությունից՝ Իսպանիայից, և արդեն վերադարձել է նկարահանման հրապարակ։ Իսկ Ռոզա Դավթյանը, ինչպես ինքն է հայտնել իր սոցիալական ցանցի էջում, շուտով մեկնելու է արտերկիր հարսանեկան ճամփորդության։ Այս հանգամանքը նշանակում է, որ սերիալի առաջիկա սերիաներում Անգելինայի կերպարը ժամանակավորապես կբացակայի, բայց դա միայն ժամանակավորապես։ Դա կլինի ոչ թե սցենարային, այլ կյանքով պայմանավորված հանգիստ, սիրո ամենագեղեցիկ շրջանի համար։ Իսկ դուք, հարգելի հետևորդներ, արդյոք սպասում եք Հենրիի և Անգելինայի միացմանը։ Հետևեք մեզ, որպեսզի շարունակեք տեղեկանալ սերիալի սցենարային և ետնաբեմյան զարգացումներին։